Տիկին Ռուզաննա, բարև ձեզ։ Ձեզ մի քանի հարցեր կան։ Ամեն դեպքում հիմա փաստացի կանայք են հայտնվել թիրախում, 3 կանայք մեղադրյալի աթոռին, գործ ուղարկվել է դատարան, մեղադրական եզրակացության կեղծիքներ են արել, հայտարարագիրը չեն ներկայացրել։ Ինչ սպասելիքներ ունեք դատարանից։ Այն հիմարությունները, որը կա, մեկ առաջին հերթին։ Երկրորդը, ուզում եմ ասեմ, որ այդ անձնավորությանը մենք արդեն պարոն Ալումյանը ձևակերպել է հայցերը եւ կարծեմ առաջին լրատվականը եւ ուսադիրներով մի անձնավորություն կար Կորրադո Կատանյոյի տեսքով, որ ինչ-որ հանցագործ խումբ է հայտնաբերել է։ Այո, նրանց դեմ հայցեր կա, որ իրենք պատասխանատվություն են կրելու իրանց արածների համար, սուտ տեղեկատվություն, նախ զրպարտել են առաջին։ Չեմ իմանում ոնց է ոչ պարոն Ալումյանի կարող եք հարցնեք ինքը կասի։ Ինչ վերաբերում է դրան, գիտեք, որ 2018 թվականից առ այսօր բազմաթիվ դեպքերով Սեյրան Օհանյանը այսա տարել են, ինչպես տեսնում եք, նվագախումբը փոխել է հիմա երաժշտությունը, հիմա Ռուզաննա Խաչատրյանն է, ես հաճույքով ընդունել եմ եւ շատ արժանապատիվ ձևով այդ մարտահրավերը։ Նվագախումբում նկատի ունեք ներողություն իշխանություններին եւ նրան մի քանի միկրո ավտոբուսներ, որոնք ուսադիրներ են կրում։ Այսինքն քաղաքական հետապնդված միանշանակ։ Ես ձեզ ասեմ մի բան։ Մի անգամ ինձ կանչել են ասել են դուք վկայեք։ Երկրորդ անգամ ինձ կանչել են ասել են դուք կասկածվում եք եւ երրորդ անգամ ասել են գործը գնաց դատարան։ Որևէ ձևի չկա ապացույց, որ ես ինչ-որ հանցավոր գրուպա եմ։ Բայց չեք տվել դիպաշած։ Անգամ չգիտեմ ինչի մասին է խոսքը։ Մենք քաղաքացիական գործով ապացույց եք կեղծել, դա ինչ Աբսոլյուտնա։ Դա ես ես ասեմ, ինձ ասում են, որ ենթադրենք ձեր գույքը, ես դեկլարացիա չեմ լրացրել։ Հայտարարագիր չեք ներկայացրել, կեղծիքներ եք արել, որպեսզի օտարվի գույքը։ Ինչ որ ազգանունը անգամ չեմ հիշում Կարինե Միրզոյան, թե Մարգարյան, ասում են իրեն գույքը ես պետք է հայտարարագրում լրացնեմ։ Ես իրեն հարցրել եմ. «Ֆոկա, ինչպես այդ նույնն էր, որ այդ նույն քննիչի գույքը ինք ինձ մեղադրեր իր գույքը հայտարարագրում չլրացնելու»։ Այնպես որ հնարավոր եղավ ամեն դեպքում, եթե ձեր եւ ձեր ամուսնու գույքը չէր, ինչ որ մի անձնավորության գույք էր, որը ըստ նախաքննական մարմնի ամեն ինչ արել եք չհայտարարագրի, կեղծիքների էր դիմվել եւ այլն, հնարավոր եղավ փրկել։ Ոչ մի բան որևէ մեկին չի պատկանում, որ հիմա էլ ես փրկեմ։ Այն ինչ որ իրանք անում են Սեյրան Օհանյանի անվան, ճիշտ Ռուզաննա Խաչատրյանի անվան տան չեն կարող ոչ մեկի գույքը վերցնել իմ կարծիքով։ Այդ մարդիկ իրենց գույքը տիրապետում են, բիզնես ունեն ինչ որ այդտեղ ես չգիտեմ։ Ինչ որ բաներ կա, որ ամեն դեպքում իրանք կապացույց են։ Ես գիտեմ, որ 2023 թվականին ենթադրում եմ, որ պատվեր է եղել, որ ին վրա քրեական գործառույթ։ Ինչու տիկին Ռուզաննա, ինչու կանայք, ինչու են հիմա կանայք կարող ասեմ, անկեղծ ասած չգիտեմ։ Ես այդ հարցը ինձ էլ է հետաքրքրում։ Գուցե ես ունեմ քաղաքական հայացքներ, գուցե ես ունեմ կերպար, գուցե Մասիսն իմ սրտում է, Արցախն իմ հոգում է։ Դատարանից ինչ սպասելիքներ ունեք տիկին Ռուզաննա։ Անկեղծ ասեմ, ես այդ անձնավորությանը ուսադիրներով ասել եմ, բավարար դատարանի վճիռն ուրա։ Ի վերջո, երբ որ այդ մարդը ինչ-որ գույք է տանում, եթե ինձնից չի տանում, այդ մարդը պայքարելու է, չէ՞ իր գույքի համար, ում գույքը որ տանում է։ Այսինքն, ո՞նց կարող է ինձ մեղադրեն, ինչ-որ մարդի գույք, ինչ-որ մեկի գույքը հայտարարագիր չներկայացնելու համար։